Ապաշխարություն նշանակում է սրտի փոփոխություն։ Հարյուրավոր հաւատացյալներ, ինչպես որ հարկն էր, միշտ այցելում էին ժողովարաններ, չհասկանալով իրենց սրտի իսկական վիճակը։ Այդ պատճառով Աստված բարձրացրեց Հովհաննէս մարգարեին, որպեսզի ցոյց տայ նրանց սրտի իսկական վիճակը։ Հովհաննէսը շատերին էր հռչակում. «Իժերի զաւակներ, ո՞վ իմացրեց ձեզ փախչել այն գալու բարկությունից, ուրեմն ապաշխարեցէք, սրտի փոփոխությանը արժանի պտուղներ առէք եւ մի սկսեք ասել ձեր մէջ. «Մենք Աբրահամ ունենք հայր» Ղուկաս 3:7-8։ Նրանք հաւատում էին, որ արդարացուած են, որովհետեւ իրենք Աբրահամի որդիներ են, անընդհատ այցելում են ժողովարան, տասանորդ են տալիս։ Հովհաննէսը ուղարկուած էր Իսրայէլի տան կորած ոչխարները արթնացնելու եւ նրանց Յիսուսի գալստեանը պատրաստելու նպատակով։ Նախքան Յիսուսի երկրորդ գալուստը Աստուած կրկին կը բարձրացնի մարգարէական օծութիւնը։